Մազանի եթում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը, ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Ստեփանավանում առավոտը ողբերգական էր։ Աշոտաբերդ թաղամասի փայտե շինություններից ներս ընտանիքի 3 անդամները ծխախեղդ են եղել։ Ընտանիքի մյուս 4-րդ անդամը շատ ծանր վիճակում տեղափոխվել է Երևան։ Հարևանների պատմելով դեպքը տեղի է ունեցել առավոտյան 5-ի սահմաններում։ Հարևաններից մեկը 26-ամյա Դավիթի ձայնից է արթնացել։ Պատուհանից կախված է եղել Դավիթը, ապակին ջարդելով օգնության կանչել հարևաններին։ Նրանք էլ տեղեկացրել են շտապօգնությանն ու բժշկարարներին։ Ժամը 6:40-ին առավոտյան շտապօգնությունը կանչել դրել, տեղում պարզվել է, որ կան այրվածքով 3 մահացած դեպք։ Ստեփանավան քաղաքի Աշոտաբերդ թաղամասում առավոտյան բռնկված հրդեհի հետևանքով բնակիչներ 59-ամյա Անուշ Բալասանյանը, 36-ամյա Վահանուշ Հակոբյանը եւ 10-ամյա Գրիգոր Գրիգորյանը ծխախեղդ են եղել։ Հրդեհից միակ փրկվածը 26-ամյա Դավիթ Հակոբյանն է, վերջինիս վիճակն էլ գնահատվում է ծանր, տեղեկացնում են Ստեփանավանի բժշկական կենտրոնից։ Պատահական մեքենայով տեղափոխվել է Հակոբյան Դավիթը, որը հետազոտելուց հետո պարզվել է, որ արկա է մարմնի 35-40% աբեղ, երկրորդ խմբի աշչանի այրվածք, կատարում է համապատասխան միջոցառումներ, հակաշոկային, ցավազրկողներ և անմիջապես հրավիրվել է ռեանիմոբիլ, հիվանդին տեղափոխվել քաղաքի Երևան այրվածքապահության կենտրոնում նաև մասնագիտական բուժում ստանալու համար։ Հրդեհի պատճառները փորձաքննությունից հետո պարզ կլինեն, իսկ վարկածները տարբեր են Հոսանքից մինչև Վարարան։ Նշենք, որ այս թաղամասի փայտե տները ժամանակավոր կացարաններ են և բնակիչների համար ժամանակավոր կացությունը արդեն 30 տարվա պատմություն ունի։ Փայտերի մեջ բնակվում են տարատեսակ որդեր և ճիճուներ, այսինքն անտանելի պայմանների մասին է խոսքը։ Ստեփանավանի համայնքապետարանը տարիներ շարունակ ամեն տարի մի քանի անգամ կառավարություն այդ մասին համապատասխան բարձրաձայնում է դիմումներով, բողոքներով, ներկայացնում ենք իրավիճակը, թե ինչ է կատարվում այդտեղ, բայց պատճառաբանությունը հետևյալն է, որ միջոցներ չկան, չեն կարող տրամադրվել։ Սարսափ է և 296 ընտանիք այդ նույն սարսափով ապրում է, այդ նույն սարսափով քնում և արթնանում է։ Ստեփանավանի քաղաքապետարանի ներկայացուցիչի ձեռքում կացություն ապահովող տների փտած փայտակտորն է։ Բոլոր անխտիր բոլոր շենքերում նման փաստորեն իրավիճակ է, հենց այսպիսի փայտով են կառուցված շենքերը, ինչը առնվազն նշանակում է, որ ամեն ժոպե ցանկացած կայծից կարող է փաստորեն նորից նոր դեպք լինել։ 296 ընտանիք ու 1000-ից ավելի մարդ պատրաստվում են հենց այսօրվանից իրենց բողոքի ձայնը բարձրացնել։ Փրկեք մեզ կարգախոսով։ Վերջիններս պատրաստվում են փակել Ստեփանավան-Թբիլիսի միջպետական ճանապարհը։ Աշոտաբերդի բնակիչները այս մասին տեղեկացրել են Ստեփանավանի քաղաքապետարանին։ Անետ Կարապետյան, Էդուարդ Արզումանյան, Մոլորակ։ 88-ի աղետից հետո ժամանակավոր կացարանները Աշոտաբերդի բնակիչների համար դարձան 30 տարվա պատմություն։ Բնակիչները ոտքի են ելել և իրենց բողոքի ձայն են բարձրացնում, նրանք տեղեկացնում են, որ ճանապար են փակելու ու նույնիսկ ավտոբուսներով կհասնեն կառավարության շենք։ Բոլոր անխտիր բոլոր շենքերում նման փաստորեն իրավիճակ է, հենց այսպիսի փայտով են կառուցված շենքերը, ինչը առնվազն նշանակում է, որ ամեն ժոպե ցանկացած կայծից կարող է փաստորեն նորից նոր դեպք լինել։ Սարսափ է և 296 ընտանիք այդ նույն սարսափով ապրում է, այդ նույն սարսափով քնում և արթնանում է։ Նոր զոհերի և նոր վտանգների մասին բարձրաձայնում ենք, այդ հնարավորությունը բավականին մեծ է և պետք է հրատապ քայլեր ձեռնարկել։ Ստեփանավան գագաթնակետի մոտ շենքն է բռնկվել, մենք էլ զորով մեր հարևանների ուժերով ու հետո էլ պաժարնի զանգելով մեր տունը ծակել են, պոլը քանդել են ու բան են արել, պաժարը անջատել են։ Իմ սենյակը քեզ կամտնե, ընկնում եմ պադվալը, եկեք ստուգեք, ես խնդրում եմ, եկեք տեսեք։ Հնարչուն եմ, այն որ ասեմ եմ, թե միատ թույն եմ, խմեմ վերջանամ,
մաքուրես կողմերը չտենամ, երեխուտերից բրնեմ կը վախենալով տանեմ կը, որ չէր թահանգացակի պորի վրա չեն գնում։ Լայիկ, սաղանա, Վարչապետա եգեստի, թե պրեզիդենտն եգի, մեր մոտը բացարձակ, բաբշի ստեղ վաշուտաբեր, ոչ մի գնա չեն մտի։ Պադվալը փուլեկած, տները փուլեկած։ Առաջին կանգառը Ստեփանավանն է, մենք մի քանի օր անց նշվելու է 88-ի աղետի բավականին ծանր օր է բոլորի համար, և Ստեփանավանում ուզում եմ առանձնացնել Աշոտաբերդ թաղամասը, որտեղ 290 ընտանիք, 1000-ից ավելի բնակիչ բնակվում են փայտյա շենքերում, որոնք արդեն վաղուց փտել են, ոչ մի բանի համար առավել եւս բնակության համար պիտանի չեն, եւ Վանաձորում էլ ունենք 84 վթարային շենք, որոնցից մեծ մասը փաստորեն քանդման ենթակա է, բայց այնտեղ այդ վտանգավորության պայմաններում մարդիկ են ապրում։ Արդյոք տարածքային կառավարման նախարարությունը եւ առհասարակ կառավարությունը ունի որոշակի մոտեցումներ, տեսլական ինչ է արվելու այս մարդկանց հետ։ Բնականաբար կառավարությունը մտահոգ է, այո, շատ ցավալի է, որ 30 տարիների ընթացքում մենք չենք կարողացել այդ խնդիրը լուծել։ Այդ խնդիրը առկա է թե Վանաձորում, թե Գյումրիում, թե Սպիտակում ու Ստեփանավանում, եւ բնականաբար մենք նախատեսում ենք գործունք քայլեր, եւ վերջնականապես աղետի գոտի տերմինը բացառելու, որովհետեւ անկախ նրանից, թե ինչքան ժամանակ է անցել, թե ինչ փուլով է անցել մեր երկիրը, մենք մեր քաղաքացիների առաջ ունենք պարտականություն ապահովել նրանց մինիմալ կենսական պայմաններով։ Լուծման ճանապարհը հետևյալն է. կառավարությունը պիտի ֆինանսներ հատկացնի եւ բնակարանների գնման վկայականներ տրամադրի այդ քաղաքացիներին։ Այսինքն նոր շենքերի կառուցում մի դեպքում, երբ մարզում կան բազմաթիվ լքված բնակարաններ, որոնց տերերը պատրաստ են դա շատ ավելի մատչելի գնով վաճառել, նախ կառավարության համար է շատ ավելի հեշտ լինում դրանց գնումը, եւ երկրորդը կարծում եմ բնակիչներն էլ դեմ չեն լինի բնակվել այնպիսի բնակարաններում, որոնք երկրաշարժից հետո կառուցված շենքերն են, բավականին ամուր են, այսինքն խորհրդային վերջին շրջանում կառուցված շենքեր են։ Վանաձորում Տարոն թաղամասի մասին է խոսքը, գուցե Ստեփանավանում դա չկա, բայց կարելի է Ստեփանավանում նույնպես օրինակ ռումինական կոչվող թաղամասը, այնտեղ կան բազմաթիվ բնակարաններ, որոնց տերերը պատրաստ են մատչելի գներով դրանք վաճառել։ Կառավարությունը իր առջև ուղղակի խնդիր է դրել, գումարնել, կենտրոնացնել, ու այս մարդկանց խնդիրը վերջնականապես լուծել ու փակել այստեղ։ Շատ լավ, 30 տարի այդ մարդիկ սպասել են, ի վերջո երբ մոտ ժամկետներ չեն կարող, մեկ հարվածով չի կարող լինել, որովհետև չնայած հեղափոխությանը, դրանով մեր բյուջեն չի շատացել, մեր ծախսերը ավելացել են, բայց եկամուտները չեն ավելացել։ Հիմա եկամուտների ավելացմանը զուգընթաց, նաև ծախսերի կրճատմանը զուգընթաց, նաև այս խնդիրը պիտի լուծենք։ Ամեն դեպքում խնդիրը մեր օրակարգում է, այնպես չի, որ այդ բնակիչները պիտի իրենց արհամարհված զգան ամենևին։ Մենք առաջիկայում ցույց կտանք, որ մեր հայրենակիցները մեր ուշադրության կենտրոնում են, նաև հայցել նրանց ներողամտությունը, որ 30 տարի շարունակ կառավարությունը չի կարողացել լուծել այդ փոքրիկ խնդիրը։ Շատ լավ։ Այս պահին մեր ուղությունը Սպիտակ, այստեղ դպրոցականները հանդես են եկել տայելիցի միջոցառմամբ, որը նվիրված է եղել 88-ի ավերիչ երկրաշարժի 30-րդ տարելիցին։ Ուղիղ 30 տարի առաջ, դեկտեմբերի 7-ին, ավերվեց Սպիտակ քաղաքը։ Ընդամենը 30 վայրկյանում հարյուրավոր մարդիկ մնացին անտուն, կորցրին իրենց հարազատներին ու ընկերներին։ Սպիտակի 5-րդ դպրոցի 9-րդ դասարանի աշակերտները փորձեցին ժամանակը հետ տալ, տեղափոխվել 88 թիվ։ Ինչ էին անում այդ օրը մարդիկ, ինչով էին զբաղված երեխաները, կար արդյոք արտասովոր որևէ բան։ Ոչ, դեկտեմբերի 7-ի առավոտը բացվեց նույնքան սովորական, որքան սովորական բացվում են մյուս բոլոր առավոտները, միայն թե այն եղավ կորստաբեր ու ավերիչ։
Աշակերտները ներկայացրին այդ օրվա սովորական դասերից մեկը՝ մի դպրոցում պատմության դաս, մյուսում գրականության։ Փրկվեց միայն դասից պատահականության բացակայող երեխաների մի մասը։ Եղան անդառնալի կորուստներ, բայց այսօր էլ արցունքների միջից մարդիկ ժպտում են, հույսով են լցված ու ապագայի հանդեպ մեծ հավատով։ Ներկաները հուզմունքը զսպելով շնորհակալություն են հայտնում աշակերտներին ու ասում. Սպիտակը պայծառ, ծաղկուն ու զարգացող քաղաք է։ Նրանք վստահ են, այսօրվա սերունդը ապրելու է ավելի բարեկարգ ու զարգացած սպիտակում։ Ես ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել մեր սպիտակցիներին, որ սիրեցին իրենց հայրենիքը, մնացին իրենց հողում կպած, արարեցին, ընտանիք կազմեցին, երեխա ունեցան, զինվոր տվեցին 9-րդ դասարանցին էր։ Ես կուզենամ, որ դուք ապրեք ավելի լավ սպիտակում, ապրեք մեր երազանքների սպիտակում, ապրեք վերածնված ու դեպի դարեր գնացող բարեկեցիկ սպիտակում։ Ես բոլորից ցանկանում եմ երջանիկ կյանք։ Եղավ նաև երկրաշարժի հետևանքով ընտանիքը կորցրած Հրաչուհի Չոբանյանի ավերակ տանսյոնը և Անահիտ Մկրտչյանի հիշիր անցյալը ապրիժ ներկայով գրքերի շնորհանդեսը, որոնցում հեղինակները պատկերել են ապրված զգացողություններ, գրել են զգացածի անմիջական ազդեցությամբ։ Տաթև Հակոբյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Հիմա բժշկական թեմաներից մեր հաջորդ ուղությունը Նորմետ բժշկական կենտրոն և մասնավորապես գաստրոսկոպիայի կաբինետ։ Սարգիս Գոքորյանն է մանրամասնում բոլոր նորություններ այստեղ։ Վանաձորում Նժդեհի 24 հասցեում գտնվող Նորմետ բժշկական կենտրոնը առաջարկում է առողջապահության ոլորտի լավագույն ծառայությունները։ Մարզումի տեսակի մեջ բացառիկ բժշկական այս կենտրոնում գործում են ախտորոշման և բուժման ամենաժամանակակից մեթոդները՝ լավագույն մասնագետներով և տեխնիկական հագեցվածությամբ։ Մոլորակ լրատվական ծառայությունը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնը արդեն առանձին ծառայություններով, կաբինետներով ու դրանք սպասարկող մասնագետների մեկնաբանություններով։ Մինչ այդ տեղեկացնենք, որ բացի տեղի մասնագետները յուրաքանչյուր շաբաթ Նորմետի Վանաձորի մասնաճյուղ են այցելում մայրաքաղաքից բժիշկներ։ Հերթագրվելու համար պարզապես անհրաժեշտ է այցելել Նժդեհի 24 կամ զանգահարել 0322-249-90 հեռախոսահամարով։ Իսկ տեղեկատվական տեսանյութերի երկրորդ թողարկումը կպատմի էնդոսկոպիայի կաբինետի մասին։ Այստեղ կատարվում է գաստրոսկոպիա և կոլոնոսկոպիա։ Ախտորոշման և բուժման համար անհրաժեշտ բոլոր պայմաններն ապահովված են Նորմետում, իսկ մասնագետը, ինչպես արդեն նշվեց, ժամանում է Երևանից։ Հասկսենք նրանից, որ սա երևի էնդոսկոպի կաբինետներից միակը կարելի է համարել ամբողջ Հայաստանի մակարդակը, որ մեծ ուշադրություն է դարձվում հատուկ ստերիլիզացիայի վրա, տոյս և ապարատուրան մեր մոտ կարելի ասել 100%-անոց ստերիլ է, որը բացառում է մի հիվանդից մյուսին փոխանցելը տարբեր հիվանդություններ, ինչպիսիք են ասենք կեպացիտներ, Ա, Բ, Ց, տուբերկուլոզ, սպիդ, սիֆիլիս, նման բաներ։ Դրա համար մենք շատ ուշադրություն ենք դարձնում, որպեսզի ստեղապարատները լինեն 100%-անոց ծեիլ, և տենց է կա, որի հետևանքով բացառում է հիվանդից հիվանդ փոխանցել ինչ-որ մի ինֆեկցիա։ Այստեղ բուժական նպատակով կատարվում են հետևյալ միջամտությունները՝ օտար մարմինների հեռացում, որը կատարվում է էնդոսկոպիկ եղանակով և հնարավորություն է տալիս հիվանդին խուսափել հետագա բարդություններից, օրինակ վիրահատություն։ Հաջորդը՝ աղեստամոքսային տրակտի վերին հատվածների սուր արյունահոսությունների դադարեցում, որը կրկին հիվանդին զերծ է պահում վիրահատությունից։ Ավելի պարզ բուժական այս մեթոդով արվում է այն, ինչ հնարավոր է վիրահատական ճանապարհով։ Այստեղ կատարվում է նաև պոլիպների հեռացում։ Հիմնականում դա լինում է հաստաղիկում, որը բավականին տարածված է, բավականին պրոբլեմատիկ է այս տվյալ հիվանդությունը, տոյս պոլիպների առկայությունը, դա բավականին լուրջ պրոբլեմա տվյալ հիվանդի համար։ Պոլիպները դրանք են գոյացումներն են, որոնք լինում են բարվորակ և որոնք, կարելի ասել 99% հետագայում դառնում են չարվորակ։ Բացի դրանից նաև ունեն իրենց բարդությունները, որոնցից մեկը առնվածությունն է, երբ որ լինում է պոլիպի ոտիկի օգում և կարողատալ ուժեղ արունահոսություն, հասկանում եք։ Դրա համար վաղ ժամանակում պոլիպները հայտնաբերում և հեռացում է էնդոսկոպիկ եղանակով, թույլ է տալիս, որպեսզի հիվանդները հետագայում խուսափեն ավելի լուրջ բարդություններից, որոնք հիվանդին կտանեն վիրահատության արդեն ուռուցքի կապակցությամբ։
Ինչ վերաբերում է սարքավորումներին, ապա Կարեն Սարգսյանի խոսքով դրանք նոր սերնդի են, հիվանդները սովորաբար խուսափում են գաստրոսկոպիայից և կոլոնոսկոպիայից, հատկապես այն պատճառով, որ այս հետազոտությունների անցկացումը հին մեթոդներով բավականին տհաճ է և ինչու ոչ նաև անհարմարուցավոտ, սակայն նոր մեթոդում դրանք իրականացվում են կարելի ասել աննկատ, դժվարությունները այս իմաստով հասցված են նվազագույնի, ցավ միանշանակ չկա, բժիշկը նաև հիշեցնում է, անհրաժեշտ է ժամանակին դիմել բուժօգնության, հետագա դժվարությունները անհամեմատ շատ են։ Հետազոտությունը տևում է ընդամենը 15-ից 20 վայրկյան, որից հետո ամբողջական պատկերն ու ախտորոշումը կարելի է տեսնել համակարգչի վրա։ Սա, այսպես ասած, ապացուցողական բժշկություն է։ Հետազոտությունը ամբողջությամբ տեսագրվում է, հետո հիվանդը ստանում է սկավառակ ու գունավոր նկարներ, որը հեշտացնում է ինչպես բժշկի գործը, այնպես էլ հիվանդության 100%-անոց ճիշտ պատկերն է արտացոլում։ Սա շատ կարևոր է։ Մյուս կարևոր բանը նաև, որ ասենք եթե կան բարդ դեպքեր, ասենք վիրահատական ուղուսկներ բաներ, որոնք լինում են, սա արդեն ուղեցույց է համարում տվյալ խիրուրգի համար, որը պետք է վիրահատի։ Հնարավոր է մի անգամ ևս դնել դիսկը նայել ամբողջությամբ, որ նա համար հետագա վիրահատությունը ավելի հեշտ կլինի։ Դա ըստ ամեն ինչ ընդ ծառված, որ լինի նագլյադնի, ոնց է, ավելի տեսանելի և հասկանալի, այդպես ասեմ։ Բժիշկը խոսեց նաև հիվանդությունների հայտնաբերման դեպքում բուժման ճանապարհներից, որոնք ևս նոր մեդում իրականացվում են նորագույն տեխնոլոգիաների կիրառմամբ։ Օրինակ, խոցի բուժումը նոր մեդում կատարվում է լազերային ճանապարհով։ Երկար ժամանակ, բավական երկար ժամանակ ռեմիսիա են ունենում հիվանդները, եւ միաժամանակ խոցը փակում է շատ աննշան սպիական փոփոխություններով։ Դա ըստ աղիքը քիչա դեֆորման 12 մանտանակի մասին է խոսքը, որը հետագայում, ասենք, ստենոզման կարող է ուշ առաջացնի կամ ընդհանրապես չառաջացնի։ Ինչ վերաբերում է հասարակության մեջ ձևավորված այն կարծիքին, թե մայրաքաղաքում ավելի լավ մասնագետներ կամ ավելի լավ սպասարկում է իրականացվում, ապա բժիշկը վստահեցնում է, այս կաբինետը ոչինչով չի զիջում, ինչպես մայրաքաղաքի, այնպես էլ հանրապետությունից դուրս գտնվող կենտրոնների հնարավորություններին։ Նույն տեխնիկան նաև Երևանում է, նույն տեխնիկան նաև ստեղ է, դրա համար իմաստ չունի, որ գան։ Ստեղ մեզ դիմում են ռայոնի ամբողջ մարզից։ Դաժե գալիս են նախոր քյալակից, բաներից, լեննականից, մարզերից, գյուղերից, հասկանում եք։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։ Մալյազան բյուղն այսքանով սպարվեց, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղություն։